Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Գլխավոր զույգը դրական ու հիասքանչ զույգ են։ Դավիթն ու Նարը ինչքան բնական եք ու ինչքան սիրով, սերիալի համն ու հոտն են։ Նարեին առաջին անգամ եմ տեսնում էկրանին ու շատ լավ ա խաղում, ապրեք։ Դավիթ պապիկ, և դուք եք հրաշալի կերպար, և ձեր դաստիարակած ընտանիքը, գրում են հեռուստադիտողները։ Վայ, ինչ լավ ա, Դավիթ պապին ուրախացավ, թե չէ խեղճ մարդը միշտ տխուր էր։ Աստված իմ, ինչքան շատ եմ սիրում Դավիթ Նարե զույգին, որ չգիտեմ ինչպես արտահայտեմ զգացածս, համ լավն են, համ համեստ են, համ բարի են, մի խոսքով ամենադրականն են, կյանքիկներ։ Այնքան լավն եք, այնքան բնական, անկեղծ, յուրահատուկ, տաղանդավոր, ամեն ինչով փայլում եք։ Երանի ձեզ նման դերասանները բազմանան ու հարստացնեն մեր այս ժամանակների սերիալներն ու զարմացնեք ձեր հրաշք մասնագիտական աշխատանքներով։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։